Պորտուգալիան կրեց ազգրի լիգայում առաջին պարտությունը։ Իսպանիան հաղթեց Շեխիան։ Ազգրի լիգայի 9-րդ շրջանը մոտենում է ավարտին։ Մի շարք խմբերում ավարտվեցին այս ամսվա համար նախատեսված խաղերը։ A դիվիզիոնի 2-րդ խմբում Իսպանիան սեփական արկիտակ պարտության մատնեց Շեխիային 2-0 հաշվով։ Իսկ Պորտուգալիան հյուրընկալվելիս կրեց իր առաջին պարտությունը ընթացիկ խաղարկությունում, նվազագույն հաշվով զինչելով Շվեցարիային։ 4 տուրից հետո Իսպանիան գլխավորում է խմբի մրցաշարային աղյուսակը 8 միավորով, Պորտուգալիան 2-րդ ներակտիվում ունենալով 7 միավոր։ Չեխիան զբաղեցնում է 3-րդ հորիզոնականը, իսկ Շվեցարիան եզրափակում է աղյուսակը։ Հավաքականները համապատասխանաբար ունեն 4 և 3 միավոր։ B դիվիզիոնի 2-րդ խմբում Նորվեգիան գոլարոտ խաղում 3-2 հաշվով հաղթեց Շվեդիային։ Սերբիան հյուրընկալվելիս 2 գոլի առավելություն ուներ Սլովենիայի նկատմամբ, բայց Բալկանները չկարողացան պահպանել հաղթակ հաշիվը, գրանցվեց մարտական ոչ ոքի։ Այս խմբում առաջատարը Նորվեգիան է վաստակած 10 միավորով։ Սերբիան գտնվում է 2-րդ հորիզոնականում իր անվան դիմաց ունենալով 7 միավոր։ Շվեդիան 3-րդն է 3 միավորով, իսկ Սլովենիան խմբում վերջինն է 2 միավորով։ C դիվիզիոնի 2-րդ խմբում Հյուսիսային Իռլանդիան և Կիպրոսը բաժանվեցին խաղաղությամբ, կնքելով 2-2 հաշիվ։ Հունաստանը կարողացավ 2 անպատասխան գնդակ ուղարկել Կոսովոյի դարպասը։ 4 խաղից հետո 100%-ով արդյունքով Հունաստանը գլխավորում է խմբի մրցաշարային աղյուսակը։ Կոսովոն 6 միավորով 2-րդն է, Կիպրոսը Հյուսիսային Իռլանդիան ունեն 2-ական միավոր։ Խաղային օրվա վերջին խումբը C դիվիզիոնի 4-րդ խումբն է։ Լավ ցիկլ անցկացնող Վրաստանի հավաքականը ևս կարող էր ունենալ 100%-ով արդյունք, բայց վերջիններս չկարողացան կոտրել Բուլղարիայի դիմադրությունը։ Հյուսիսային Մակեդոնիան նախորդ տուրում Վրաստանից կրած ֆիասկոյից հետո այս անգամ 4-0 հաշվով ջախջախեց Ջիբրալթարի ընտրանում։ Այս խմբում առաջատարը Վրաստանն է 10 միավորով, երկրորդ դիրքում տեղակայվել է Հյուսիսային Մակեդոնիան 7 միավորով, իսկ Բուլղարիան և Ջիբրալթարն ունեն համապատասխանաբար 3 և 1 միավոր։ Շեշտենք, որ ազգերի լիգայի մյուս խմբերի վերջին հանդիպումները կկայանան այսօր և վաղը։